Կարող ես նստել, կարող ես տեղավորվել, այսօր ես խոսելու եմ մի հետաքրքիր խոսք եւ սովորության համաձայն ընտրել եմ մի պատմություն, նախ պատմություն, որը որ կխոսի նրա մասին, թե ինչու են վերնագրել այսպես իմ քարոզի այսօրվա վերնագիրը։ Հալելույա։ Եվ պատմությունը հետևյալն է։ Մի լեռան ծայրին երկու այծ հանդիպում են միմյանց։ Գիտես, երբ որ երկու այծ հանդիպում են միմյանց, դա լավ բան չի սպասվում այնտեղ։ Եթե ինչ-որ մեկը շարունակի, այսպես, եթե ընկեր Սարգսյանը այստեղ չի փորձեմ հոլովել, էծություն անի։ Եթե երկու այծ մի իրավիճակի մեջ հանդիպում են միմյանց, մի խնդրի մեջ, դա լուրջ է։ Դա լուրջ է։ Լեռան ծայրին երկու այծ հանդիպեցին նեղ կամրջակի վրա։ Կամուրջն այնքան նեղ էր, որ երկուսը միասին չէին կարողանալու անցնել այդ կամուրջով։ Եթե նրանցից ինչ-որ մեկը չզիջեր, չխոնարհվեր, երկուսն էլ անդունդն էին ընկնելու եւ սատկելու էին։ Եվ այծերից մեկը, որը որ այսպես հպարտ կեցվածք ուներ, ասեց երկրորդին. ես երբեք իմ ճանապարհը չեմ զիջում։ Ես երբեք իմ որոշումները չեմ փոխում։ Ես ինչ ուզում եմ, դա անում եմ։ Դա այծի բնավորությունն է։ Երկրորդը լռեց, մի պահ մտածեց, ապա ծնկի եկավ։ Եվ թույլ տվեց, որ մյուսը անցնի իր վրայով։ Առաջի այծը, որ այդպես անցավ այդ խոնարհված այծի վրայով, հաղթական այսպիսի կեցվածքով ետ նայեց, ծիծաղեց ու ասեց. տեսար, որ ես նորից հաղթեցի, էլի իմ ասածը եղավ։ Երկրորդը ժպտաց եւ խոնարհաբար պատասխանեց. դու անցար կամուրջը, բայց ես փրկեցի երկուսիս կյանքը։ Գիտես, այսօրվա իմ խոսքը քարոզը վերնագրել եմ. մեռիր, որ պտուղ տաս։ Մահացիր, որ պտուղ տաս։ Գիտես, շատերը կարծում են, թե խոնարհվել, զիջել, մի քայլ հետ կանգնել, ինչ որ մի իրավիճակում, դա թուլության նշան է։ Այսօր աշխարհը այդպես է մտածում։ Այսօր աշխարհը ապրում է իր էգոիստ, եսակենտրոն կյանքը, եւ ինչպես Աստծո ասում, որ վերջի ժամանակների նշաններից մեկը հենց դա է, որ մարդիկ կլինեն ավելի եսասեր, քան աստվածասեր, որ ավելի կենտրոնացած կլինեն իրենց ցանկությունների, կարիքների, իրենց ամբիցիաների, էմոցիաների, մշակույթի, իրենց դաստիարակության, իրենց papan, իրենց սովորացնելա, որ ինչքան կարաս ուրակի պես դեպի քեզ, միշտ դեպի քեզ։ Սղոցի պես չլինես, մեկ դեպի քեզ, մեկ դեպի մեզ։ Անպայման ուրակի պես ապրիր քո կյանքը։ Ու աշխարհը մտածում է, որ զիջելը կամ մեկ քայլ հետ գնալը դա թուլության նշան է, դա պարտված լինելու նշան է։ Բայց երբեմն կան իրավիճակներ, որ զիջելու համար ինչ որ մի իրավիճակում ավելի շատ մեծ ուժ եւ զորություն եւ կամքի ուժ ու կարողություն է պահանջվում, քան թե չզիջելու։ Այսինքն ուժեղ մարդը կարա միայն զիջի, քայլանի ետ իրավիճակը փրկելու համար, քանց թե թույլ մարդը։ Թույլը կասի, ես գիտեմ, սա ճիշտ է եւ վերջ, ես այսպես եմ ուզում ու անում եմ։ Գիտեք, անգամ եթե մենք նայենք սպորտաձևերին, դուք սկսվել է ֆուտբոլի մրցաշար, եթե չգիտեք։ Ու գիտես, երկրպագուները գիտեն ինչ են անում այնտեղ։ Բացի երկրպագուների պատրաստ լինելուց, նաև ֆուտբոլիստները ցանկացած սպորտաձև վերցրեք։ Դու կարող ես ֆուտբոլ, բասկետբոլ, ես չգիտեմ, ցանկացած բոլ, ինչ ուզում ես ընտրի։ Հա, նետաձիգ, ինչպիսի սպորտաձև էլ որ դու վերցնես եւ ուսումնասիրես, որpիսի դու կարողանաս շատ ավելի արագ, շատ ավելի երկար ասպարեզ վազես, շատ ավելի հեռու նետես ցանկացած մի բան, դու պետք է անպայման հետ գնաս, հա? Եթե դուք
Տեսել եք ինչպես են նետերն արձակում, դու տեսնում ես կապարտից հանում են այդ նետը, դնում են աղեղի վրա եւ նրան ետ են քաշում։ Նրան ետ են քաշում։ Գիտես, զիջելը նման է այդ բանի, երբ որ դու հետ ես քաշվում, երբ որ դու թույլ ես տալիս, դու զիջում ես ինչ-որ մի պարագայում, բայց հասկանալով թե ինչն ես զիջում։ Եվ երբ որ ես ասում եմ, որ դու բաներ կա, որ ավելի մեծ կամքի ուժ է հարկավոր, որպեսզի գնաս այդ ճանապարհը, այդ խաչը վերցնես, ես նկատի չունեմ, որ դու պետքա զիջես մեղքին։ Ես նկատի չունեմ, որ դու պետքա զիջես սատանային։ Աստծո խոսքը ասում է հակառակ կանգնեք մեղքին։ Մինչև արուն թափելու չափ Պողոս ասում է իր ծերության հասակում այդ մարդը ճկնում եւ պատերազմում էր։ Եվ ասում է մինչև մահվան չափ, մահու չափ, արյուն թափելու չափ պատրաստ եղեք գին վճարեք, որպեսզի մեղքին ծառա չդառնաք։ Սա խոսում է նրա պատերազմական կեցվածքի մասին, սա խոսում է նրա մասին, որ Պողոսը մինչև կյանքի մեջ պատերազմի եւ պայքարի մեջ էր այդ հարցերում։ Նա չէր զիջում սատանային, նա չէր զիջում մեղքին իր կյանքում, մարմնի ցանկություններին։ Դրա մասին Աստծո խոսքը ասում է եւ դա պարզ է։ Ամեն անգամ պետք չի մեզ աղոթել ու հարցնել, հա Աստված ջան, թույլ տալիս ես այսօր գնամ հարբելու։ Խոսքը հստակ ասում է։ Դրանց մասին խոսք չկա։ Այդ հարցերում զիջելու խնդիր չունենք մենք։ Մենք հակառակ ենք կանգնում այդ նմանատիպ բաներին։ Բայց կյանքում լինում են իրավիճակներ, ինչպես այսօր երկու այծերի դեպքում։ Հասկանում ես, լինում են իրավիճակներ, որ նրանցից մեկը պետքա զիջեր, այլապես երկուսն էլ կկործանվեին։ Դու կարող ես Աստվածաշունչը նայել, ես հենց նոր հիշեցի Աբրահամի եւ Ղովտի պատմությունը, հա, ասում է իրավիճակ ստեղծվեց, որ Աստված Աբրահամին այնպես էր օրհնել եւ քանի որ Ղովտն էլ Աբրահամի կողքն էլ Ղովտն էր օրհնված դրա պատճառով, որ հովիվների մեջ սկսեց վիճաբանություն։ Հովիվների մեջ սկսվեց վիճաբանություն եւ հովիվները վիճում էին, թե որտեղ ով ում հոտը որտեղ պետք է արածացնի։ Եվ Աստված Աբրահամին կանչել էր Ղովտի հետ։ Ղովտը օրհնվում էր Աբրահամի պատճառով։ Եվ Աբրահամը իմանալով ով է իր օրհնության աղբյուրը, կարծես թե հետ քայլեց։ Կարծես թե հետ նահանջեց, կարծես թե այդ նիզակի պես թույլ տվեց, որ ինքը մի քայլ հետ կանգնի, ասեց Ղովտ, մենք բարեկամներ ենք, մենք աղբերներ ենք։ Ինչի մասին է խոսքը, մեր հովիվները, ասենք, հոտի հետ գործ ունեն։ Կռիվ են անում, մեզ հարիր չի, մենք աղբերներ ենք, մենք արունակիցներ ենք։ Եվ այնպես որ արի մեր մեջ այդ վեճը չլինի։ Եթե դու ուզես աճ գնաս, ես ձախ կգնամ։ Եթե դու ուզես ձախ գնաս, ես աճ կգնամ, ընտրի որը ուզում ես։ Հա? Եթե դու ուզում ես ինչ որ մի բան անես, ես կթողնեմ, դա քեզ կտամ։ Թող Աստված այդ ամեն ինչը տեսնի։ Շնորհակալ եմ մեր վաղինակ եղբորը Զոհաբերությանը թերաշալի տեսակետից ներկայացնելու, որ ցանկացած բնագավառի, երբ որ դու քեզ խոնարհացնում ես, երբ որ դու քեզ ենթարկացնում ես, հավատարիմ ես մնում Աստծո խոսքերին, նշանակություն չունի դա ֆինանսական է, նշանակություն չունի դա հոգևոր որևէ մեկ այլ բնագավառի է վերաբերվում, ծառայության է վերաբերվում, քո ընտանիքին կամ չեմ իմանում ինչ որ մի իրավիճակի, երբ որ դու քեզ դնում ես Աստծո խոսքի ենթակայության տակ, Տերը քեզ բարձրացնում է, Տերը քեզ բերում է ճիշտ ժամանակին, դա թուլություն չի, դա մեծ շնորհք է Տիրոջից տրված։ Մեծ շնորհք է Տիրոջից տրված եւ ամեն մեկը չի որ կարողանում է այդ այծի պես խոնարհվի եւ ասի պատրաստ եմ անցի վրայովս ոչինչ մեջքս մի քիչ կցավա ոչինչ ոտերդ կմանա մեջքիս վրա կմաքրվես փոշին կմաքրվի կարեւորը որ մենք երկուսով գնում ենք մի ճանապարհ հալելույա եւ ուզում եմ շեշտել որ զիջելը դա պարտություն չի եթե այն ծնվում է սիրուց եթե այն նրա պատուղը խաղաղությունը պահելն է եւ Աստծո իմաստությունից է գալիս։ Ամեն։ Պատկերացնում եք Հիսուսը Գողգոթյան խաչի այդ որոշում կայացնելու Գեթսեմանյան գիշերը ընտրեր այն ինչ որ ինքն է ցանկանում։ Ինչ կլիներ։ Նրա համար դժվար էր։ Նա պատկերացնում էր, նա հասկանում էր, որ ոչ թե իրա, որտեղ ինքը անմեղ էր, ինքը հանցանք չուներ, այլ ամբողջ աշխարհի մեղքերի գին պետքա վճարի դա։ Այդ ամբողջ աշխարհի այդ բեռը ծանրությունը խաչը պետքա վերցնի ու գնա։ Այսօր խոսելու եմ լուծի եւ խաչի մասին, մի փոքր հատված։ Եվ ուզում եմ որպեսզի ես ու դու մենք իրար հետ հասկանանք, գիտակցենք, որ Տիրոջ լուծը դա քո խաչը չի։
Դրանք նույն բաներն են, դրանք հետևանքներ են իրար, բայց Տիրոջ լույսը, որը քաղցր ու թեթև է, դա մի բան է, բայց քո խաչը, որ դու պետք է վերցնես եւ հետևես Քրիստոսին, դա լրիվ այլ բան է։ Չգիտեմ, եթե քեզ հետաքրքիր է, կարող ես մնալ մինչև վերջ։ Հալելույա, փառք Տիրոջը։ Առակաց 15-րդ գլուխը հետաքրքիր մի զորավոր խոսք է այստեղ գրած։ Ասում է Տիրոջ երկյուղն է իմաստության խրատը եւ փառքի արչեվից գնում է խոնարհությունը։ Այստեղ մարդ կա, որ ուզում է Տիրոջ փառքը տեսնի, կա որ ուզում է իր կյանքում փառքը Տիրոջ դրսևորվի, որ ինքը գնալով փառքից փառք գնա, հաղթանակից հաղթանակ։ Եթե կա, սիրելիս, դրան պետք է նախորդի անպայման խոնարհությունը։ Դու պետք է խոնարհվես։ Իհարկե մենք գիտենք, երբ որ Հիսուսը մեռելներից հարություն առավ, երբ որ նա նստեց հոր աջ կողմում, Աստված նրան այդ հաղթական փառքի պսակը հագցրեց հայրը, նրան նորանուն տվեց, այնպիսի անուն, որի առաջ խոնարհվում էր երկնքում, երկրի վրա, թե հանդերձյալ աշխարհում ամեն մի անուններ։ Բայց մինչև այդ փառքի պսակը, որ նրա գլխին կդրվեր, նրա գլխին փշե պսակ դրվեց։ Եթե նա չգնար այդ փշե պսակը վերցնելու, եթե նա չգնար այդ խաչը կրելու ճանապարհով, այդ փառքի պսակը, որից որ նա մի ժամանակ ունեցել էր եւ հրաժարվել էր, չէր ունենա։ Ճանապարհը սա է, սիրելիս։ Մեր մարմինը կարա խոսա, մեր միտքը կարա աղաղակի, մեր եսը կարա բարձրանա ու ասի, չէ, ես ինչ ես անում։ Արմեն, ես ինչ ես անում։ Բայց ես եմ ընտրում, ես եմ որոշում, գնամ Հիսուսի հետևից, թե չգնամ։ Գիտես, շատերին թվում է, որ երբ որ մենք գալիս ենք Աստծուն, երբ որ մենք վերստին ծնվում ենք, ապաշխարում ենք, Հիսուսի այն խոսքերը, որոնք որ նա ասում էր Մատթեոս 11-րդ գլխում. Ինձ մոտ եկեք ամեն հոգնածներ եւ բեռնավորվածներ։ Սա աշխարհի ժողովուրդը, ովքեր որ առանց Աստված են, ովքեր որ չունեն Աստծո հետ հարաբերություն, այսպիսի հոգնած, բեռնավորված, տանջված, հարստահարված վիճակում են գտնվում։ Ու Աստվածաշունչը ասում է Հիսուսը այս ժողովրդի երբ որ տեսավ, ասեց ինձ մոտ եկեք բոլոր, ցանկացած, բոլոր, ով հոգնած է, ով բեռնավորված է, ով հարստահարված է, ով անեծքի տակ է, ով չի կարողանում հոգնել ու ուժասպառ եղած է, եկեք ինձ մոտ։ Մեզանից բոլորը երբ որ Տեր Հիսուսին մոտեցան, երբ որ իրենց կյանքերը բացեցին, երբ որ իրենց սրտերը բացեցին եւ հրավիրեցին Հիսուսին կյանքերի մեջ որպես Տեր ու Փրկիչ, մեզանից բոլորը հոգնած էին, բոլորը բեռնավորված են եղել։ Կյանքի տարբեր պարագաներում, մեկը առողջական, մեկը անհաջողության, մեկը ֆինանսական, մեկը ես չգիտեմ, ընտանեկան, տարբեր այս աշխարհի իշխանը լծել էր, այս աշխարհի իշխանը իր ծանր լուծը դրել էր վախերի, ես չգիտեմ, մեղքերի անեծքի տակ, կապանքների տակ ու տանջում էր մարդկանց, ինչպես հիմա աշխարհն է տանջվում։ Բայց օրերից մի օր ես ու դու լսեցինք։ Օրերից մի օր մեզ եկան եւ ասեցին բոլոր հոգնածներ, ամեն բեռնավորվածներ, եկեք Հիսուսի մոտ եւ նա հանգիստ կտա ձեզ։ Եվ 29-րդ խոսքը ասում է. ձեզ վրա վերցրեք իմ լուծը եւ ինձանից սովորեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնարհ։ Ձեր անձերի համար հանգստություն կգտնեք։ Հոգս մի արեք։ Չի ասում ձեր խնդիրները կանհետանա։ Չի ասում ձեր, չգիտեմ ինչերը, այլևս ձեր վարկերն ու մնացած խնդիրները կլուծվի միանգամից, հենց դուք ընդունեք ինձ։ Ընդհակառակը այստեղ ասում է, դրանք որոնք որ կան, քո համար ծանր չեն լինի։ Եթե դու իմ լուծը վերցնես, եթե տանեցքը, եթե մեղքերը, մեղքի իշխանությունը, անեծքի այդ ծանրությունը եթե գցես, թողնես, որտեղ դրանք են քո կյանքի մեջ, հոգս քաշելն է քո կյանքի մեջ այդ դժվարությունները ստեղծում, եւ վերցնես իմ լուծը, որը քաղցր ու թեթև է, ինձանից սովորեք, այդ ժամանակ դուք կհաջողվեք։ Գիտես, դու չես կարող գալ Քրիստոսի մոտ, քո մեղքերն ու անեծքը տալ նրան ու ասել ես գնացի, Հիսուս ջան, մերսի։ Ես ինչ լավ էր, ես ինչ կապնել կապավ։ Ես եմ մտածում եմ ինչ եմ անելու սրանց հետ, վերցրու Հիսուս ջան, շնորհակալ եմ։ Ես գնացի ու հելար ու գնացիր։ Տես չի լինում։ Դու չես կարող վերցնես քո անեծքն ու մեղքերն ու այդ ծանրությունը տաս նրան, փոխարենը ոչինչ չվերցնես նրանից։ Հիսուս ասում է, եթե ուզում ես, որպեսզի այդ անեծքն ու մեղքերը, այդ ծանրությունը քո կյանքում քեզ չճնշեն, քեզ չսպանեն, քեզ չհարստահարեն, փոխարենը մի բան պետք է վերցնես։ Իմ լուծը եւ իմ բեռը։ Գիտես, այստեղ ցանկացած քրիստոնյա,
երբ որ կանգնում է այդ որոշման առջև, նա հասկանում է, որ Հիսուսի հետ ապրելը շատ հեշտ է։ Գիտես լուծը ինչպիսի բան է։ Առաջներում լուծը դնում էին եզների պարանոցի վրա։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Հիսուսը ասում է, իմ լուծը արի վերցրու։ Ինքը չի ասում դեկալ ու վсё։ Հիմա դե դու սկսի տանջվել իմ լուծի տակ։ Մի քիչ թեթև է, այն վաղտը ավելի ծանր էր, այն վաղտվա լուծը 15-20 տոննա էր, իմը մի 50 կիլո է։ Համեմատության մեջ ավելի թեթև է։ Դա չի ասում Հիսուսը։ Իմ լուծը վերցնել, Աստծո խոսքը նկատի ունի, որ ես քո հետ եմ։ Գիտես, երբ որ հին ժամանակներում եզներին սովորեցնում էին լուծ քաշել, այն պարարտ փորձառու եզան կողքը կապում էին անփորձ եզերի։ Եվ երկու եզան վրա նույն լուծն էր լինում։ Որպեսզի երբ որ այն ուժեղ եզը, այն ուժեղ փորձառուն գնա այդ ծանր այդ գութանը քաշի, այդ լուծը քաշտա, այն փոքրիկը, որը որ հորթա, հələ չի դարել փորձառու, սովորի, տեսի ուրա գնում եւ սովորի մեծից։ Ծանրությունը այդքան պետք է լիներ նրա վրա, ավել չի թողնում։ Շատերը մտածում են, որ տիրոջ լուծ վերցնելը դա այնքան ծանր բան է, այնքան դժվար բան է, չեմ կարա։ Հիսուս ասում է, ես քո հետ եմ, մի վախեցի։ Դա իմ լուծն է։ Ուղղակի արի դու էլ մտի դրա տակ։ Իրար հետ գնում ենք մենք այդ ճանապարհը։ Ես քեզ կօգնեմ, ես քեզ մենակ չեմ թողնի։ Ամեն։ Եվ ուզում եմ մի հատ ուրիշ մի բան էլ ցույց տալ այստեղ Ղուկասի 9-րդ գլխում, որ ամենքին ասում էր, Հիսուսը խոսում էր ժողովրդի հետ եւ ամենքին էր ասում։ Գիտես, Հիսուսին շատերն էին հետևում, ամբողջ հազարներով մարդիկ էին հետևում։ Այդ հազարավոր մարդիկ, որոնք որ գալիս եւ լսում էին խոսք, լսում էին նույն խոսքը, լսում էին նույն քարոզները, տեսնում էին նույն հովվին, տեսնում էին նույն հավաքույտները, նույն փառաբանության խումբներ, նույն ֆինանսիստներն էին, ամեն ինչ նույնն էր։ Բայց Հիսուսը մի հատ հարց էր բարձրացնում այնտեղ, ասում էր. եթե մեկը կամենում է իմ հետևից գա, հարց, ինչ է անում։ Եթե մեկը ինչ է անում, բարձր կամենում է։ Դուք տեսնում եք այստեղ մարդու ընտրության հարցն է դրած։ Այստեղ դրված է մարդը ուզում է թե չի ուզում։ Դու ուզում ես թե չես ուզում։ Գիտես, եթե այն նախորդ խոսքում, որ մենք կարդացինք, այնտեղ հոգնած բեռնավորվածներին ասում է եկեք ինձ մոտ եւ ես ձեր հոգսերը տվեք ինձ եւ իմ լուծը վերցրեք, այստեղ արդեն ընտրության մեկ այլ ուրիշ հետևանք է ցույց տալիս։ Ասում է եթե ուզում ես իմ աշակերտը կոչվել, եթե ուզում ես իմ հետևից գալ, մի բան էլ կա որ պետք է անես։ Թող իր անձը ուրանա, սա ամենադժվարն է։ Եթե դու կարողանաս ուրանաս քո անձը, եթե դու կարողանաս ուրանաս քո նպատակը, ցանկությունը, քո տեսիլքը, քո որոշումները, քո էգոն դնես մի կողմ, ասես Արմեն, դու հետ կանգնի Միքայել։ Թույլ տուր, որ Տերը քո առջևից գնա։ Միշտ Միքայել հետ կանգնի Տիրոջից։ Եթե մեկը իր անձը ուրանա եւ ամեն օր, ասա ամեն օր։ Գիտես չի ասում շաբաթը 2 ժամ։ Ասում է ամեն օր։ Դու չես կարող շաբաթվա մեջ 2 ժամով դառնալ Տիրոջ աշակերտ եւ վերջ, որովհետեւ դու եկել ես եկեղեցի, դու եկել ես հայ ժողովի, դու ինչ որ մի բան պետք է անես այստեղ կամ ներկա լինես ու ու գնացիր։ Խոսքը ասում է ամեն օր։ Դու չես կարող դուրս գաս այստեղից քո իմացած, քո ցանկացած կյանքով զվարճանալ եւ չգիտեմ կամ ինչ որ մի բաներ անել։ Զվարճանալը վատ բան չի, եթե դրա մեջ մեղք չկա։ Եվ շաբաթվա մեջ 2 ժամով գալ կայարան կամ գնալ քանակեր, կյանքի խոսք եկեղեցի եւ ասել ես Տիրոջ աշակերտն եմ, որովհետեւ խաչս առած գնում եմ նրա հետևից։ Գիտես, եթե առաջի դարի քրիստոնյաները լսեին քո աստվածաբանությունը, կծիծաղեին։ Դու ոչինչ չես վտանգում 2 ժամ ներկա լինելով։ Առաջի դարի քրիստոնյաները մահվան, վախի, հալածանքի, հետապնդումների, ճգնելու տարբեր ճանապարհներով նրանք ովքեր որ ընտրել էին հետևել Քրիստոսին, նրանք գիտեին ինչա նշանակում խաչը վերցնել, որովհետև նրանց աչքերի առաջ խաչվում էին իրենց եղբայրները, իրենց քույրերը, նրանց վառում էին այդ սյուների վրա, պատմությունը խոսում է դրա մասին, հա? Նրանց աչքերի առաջ խաչեցին այդ ժամանակվա մահապատժի ամենաամոթահար
Դատավճիռներից մահապատժի ձևերից մեկն էր մեջկացնեն, բացահայտ եւ խաչի վրա գամեն, արունակ թողեն, արունակամ լինի դանդաղ, մահանար դանդաղ մարդը։ Դա ուղղակի տանջանք էր։ Եվ նրանք հասկանում էին ինչա նշանակում, երբ որ Հիսուս ասում ով որ ուզում է իմ հետևից գա, թող իր անձը ուրանա։ Թող իր անձը ուրանա եւ ամեն օր իր խաչը առնի եւ իմ հետևից գա։ Մեկ ուրիշ բառերով այսօր որն է իմ ու քո խաչը։ Իմ ու քո խաչը այսօր դա այն խաչվող, այն իրար հակասող ոնց ասեմ, խաչմերուկն է, որտեղ որ իմ կամքը եւ Աստծո կամքը իրար չի համընկնում։ Այդ ժամանակ ես հասկանում եմ, որ ես պետք է խաչեմ։ Ես իմ կամքը պետք է հետ դնեմ։ Ես իմ կամքը պետք է խոնարհացնեմ այդ այծի պես եւ ասեմ անցիր իմ վրայով։ Տեր, ոչ թե իմ, այլ քո կամքը թող լինի։ Այդ դա խաչ վերցնելը, սիրելիս։ Խաչը դա թեթև բան չի։ Լուծը թեթև բան է, բայց խաչը թեթև բան չի։ Դուք հասկանում եք, թե չէ, կա տարբերություն։ Լուծ վերցնել նշանակում է հետևել, հնազանդվել, Հիսուսի առաջնորդության տակ ապրել։ Հիսուսի Սուրբ Հոգու առաջնորդության տակ ապրել։ Ամեն անգամ ինչ որ հարց ա լինում, դու դիմում ես Հիսուսին, դու դիմում ես Սուրբ Հոգուն։ Հիսուսը մարդկանց ազատում է մեղքի, մեղավորության, ես չգիտեմ, օրենքի ծանր բեռերից ու իր լուծն է տալիս, որպեսզի խաղաղություն գա։ Բայց երբ որ մենք նայում ենք խաչին, լուծը շեշտում է, թե ում իշխանության տակ ես դու գտնվում, ում իշխանության տակ ես դու ապրում։ Դա ավելի շատ վերաբերվում է քո եւ Աստծո հարաբերությանը։ Բայց խաչը ավելի շեշտադրում է, թե ինչ գին ես պատրաստ վճարել քո եւ Տիրոջ հետ փոխհարաբերության ճանապարհին։ Ինչ գին ես պատրաստ վճարել։ Ինչպիսի արժեք ես դու դնում, ինչ ես պատրաստ թողնել դու նրա համար, որ Հիսուսի աշակերտ կոչվես։ Գիտես, սատանան փորձել է աղավաղի, հեշտացնի, պարզեցնի, այնքան թուլացնի, խաչ կրել է, որ մարդիկ մտածում են, եթե իրանք հայ են ծնվել, իրանք արդեն քրիստոնյա են, եթե իրանք պարանոցի վրա խաչ կա գցած, իրանք արդեն քրիստոնյա են, հավատացյալ են, նրանք Հիսուսին են հավատում։ Ինչքան մեծ լինի խաչը, այնքան հավատք ավելի ուժեղ է, ինչքան ծանր լինի, այնքան հաստատուն է։ Ոչ, դրա մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասին է, եթե դու Տիրոջ լուծն ես վերցրել, դա նշանակում է, որ դու երբ որ հանդիպում ես քո կյանքի դժվարություններին, դու հոգս չես անում, որովհետև դու գիտես դու գտնվում ես քո Տիրոջ, քո հովանավորի ենթակայության տակ եւ նա է հոգ տանողը։ Դու հետևում ես, դու խոնարհվել ես, դու ուղղակի պետք է մնաս նրա ծածկոցի տակ, ինչպես խոսքը ասում է, բարձրալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Բայց խաչ վերցնելը դա հետևանքն է, դա այն գինն է, որ դու վճարում ես, որովհետև ցերեկը սուլելու են այդ նետերը, գիշեր այդ կրակոտ նետերը, զարհուրանքներն են հարձակվելու, եւ դու պետք է կարողանաս կանգուն մնաս, դու պետք է չվախենաս ու փախնես այդ ծածկոցի տակից, դու պետք է մնաս կանգուն այդ ծածկոցի տակ եւ թույլ չտաս, որ սատանան քեզ շեղի։ Հասկանում եք։ Երկուսն է վերաբերվում է Հիսուսին հետևելուն, բայց լուծը շեշտադրում անում, թե ում իշխանության տակ ես դու գտնվում, իսկ խաչը շեշտադրում անում, թե ինչպիսի գին ես դու պատրաստ վճարել այդ ճանապարհին, որովհետև միշտ հարցակումներ կլինեն, միշտ առաջարկներ կլինեն, քո եսը կամ աշխարհը կամ սատանան կամ քո մարմինը տարբեր կողմերից հարցակումներ կլինի, որպեսզի քեզ ասի հերիք է։ Մի քիչ է քո համար, մի քիչ է դեպի քեզ, մի քիչ է ուրակ, մի քիչ է էծությունը թող հիշի դու ով ես, որտեղ ես ծնվել, ինչ ջուր ես խմել։ Հալելույա։ Երբ մարդը վերցնում է Քրիստոսի լուծը, վաղ թե ուշ նա հանդիպում է իր խաչին։ Եվ ով որ պատրաստ է կրի իր խաչը, նա կդառնա ավելի զորավոր իր ընթացքի մեջ, եւ Տերը այդ փշե պսակից հետո, այդ խոնարհվելուց հետո կբարձրացնի իրեն, որովհետև խոսքը ասում է, Տիրոջը, խոսքը ասում է, որ խոնարհությունը գնում է փառքից առաջ։ Իսկ անկումից առաջ գիտեք ինչն է գնում։ Հպարտությունը։ Եթե ես չեմ ընտրում խաչ վերցնել, եթե ես ընտրում եմ իմ եսը, իմ տեսիլքը, իմ նպատակը, եւ Աստծուն ասում եմ կամ դիմացի այծին, ասում եմ ես ամեն անգամ դու ես անցնում, այս անգամ ես պիտի անցնեմ։
Ասում է անդունդը սպասում է։ Հպարտությունը գնում է անկումից առաջ։ Ամեն։ Փառք Աստծուն։ Մի հետաքրքիր պատմություն կա, որը որ կուզենամ այսօր ձեր հետ կիսվեմ, ինձ այնքան շատ ուսուցանող այս պատմությունը, դա 3-րդ թագավորացում է գտնվում, 3-րդ գլխում։ Եվ այստեղ մի դեպք կա, երբ որ Դավիթի մահից հետո Սողոմոնը նրա որդին արդեն ընդունում է այդ թագը, ընդունում է թագավորությունը, ընդունում է այդ ամբողջ կալվածքը եւ գիտես հասկանում է թե ինչ մեծ եւ պատասխանատու իրավիճակի առաջ է ինքը կանգնած։ Նա հասկանում է մի բան, որ այս մեծ ժողովուրդը ինքը երիտասարդ տղա, իհարկե հասուն էր արդեն, բայց միևնույն է։ Ասում է նա հասկանում է, որ այդ մեծ գործը չի կարողանա իրագործի, իրականացնի, հոր ստեղծածը տանուլ կտա, եթե Աստված իրեն չօգնի։ Հասկանում եք, եւ աղոթում ու խնդրում, իհարկե այնտեղ շատ հետաքրքիր, շատ իմաստուն հաշվարկով ամուսնացիոն է ինքը ունենում, գնում է փարավոնի աղջկանա միանգամից կնության վերցնում, խնամի հարաբերություններ է ստեղծում, միանգամից պատերազմի այդ բաները ցենց քողարկում է, որ պատերազմ չլինի, լավ հարուստ աղջիկ է տնա հոժիտով բանով ուզում եւ այլն, ու աղոթում Աստծուն։ Աղոթքի ժամանակ, երբ որ քանի որ դեռ տաճարը կառուցված չէր, մարդիկ գնում էին բարսավանդակների վրա էին զոհեր մատուցում եւ այլն, նույն եւ Սողոմոնը գնում է զոհ մատուցելու։ Եվ աղոթքի ժամանակ, այսինքն քնած ժամանակ Տերը տեսիլքով նրան հարցատալի։ Ինչ ես ուզում։ Ասա ինձանից ինչ ես ուզում, եւ ես կանեմ քեզ։ Եվ 9-րդ խոսքում արդեն Սողոմոնը ասում է. ուրեմն տուր քո ծառային իմաստուն սիրտ, քո ժողովրդին դատելու, բարի ու չարի մեջ տեղը ջոկելու, որովհետև ով է կարող քո այս մեծ ժողովրդին առաջնորդել կամ դատել։ Եվ այս խոսքը Սողոմոնն այս բանը խնդրեց, որ խնդրեց, Աստծուն շատ հաճելի երևաց։ Եվ Աստված նրան ասեց, որովհետև դու այդ բանը խնդրեցիր, եւ քեզ համար չխնդրեցիր շատ օրեր, քեզ համար չխնդրեցիր հարստություն, չխնդրեցիր քո թշնամիների կյանքը, այլ քեզ համար դատ լսելու իմաստություն խնդրեցիր։ Ես կտամ դա եւ նայել հետը միասին։ Իմաստուն սիրտ ես խնդրում, կտամ քեզ դա։ Իմաստությունը առակացի մեջ մենք արտացինք, իմաստության խրատը որն էր։ Եվ դրանից հետո ասում է խոնարհությունը գնում է փառքից առաջ։ Եվ նրա կյանքի համար մեկ այս ոնց ասեմ բանը, քննությունը, որ ինքը հանձնեց, ուղղակի ապշեցրեց ամբողջ հասարակությանը, ամբողջ թագավորությանը, որովհետև 16-րդ խոսքում այնտեղ խոսում է, որ երկու պոռնիկ կանայք կային, նրանց երկուսն էլ ծննդաբերել էին, այն մեկը ոնց որ ասած գիշերը քնած ժամանակ մյուսի վրա իր երեխայի վրա էր ընկել, խեղդվել էր, երեխան մահացել էր, գիշերը քնած ժամանակ երեխաների փոխում է։ Եվ ասում է սա է իմ երեխան։ Եվ գալիս են թագավորի մոտ այդ դատը լսելու։ Եվ թագավորը ասեց. Երբ որ լսեց, նրանցից ամեն մեկը ասում էր, սա իմ երեխան է, նա էլ ասում էր, դուք հասկանում եք, չէ՞, դարաշրջանը, մեր թվարկությունից առաջ, եւ այնտեղ դեռևս չկա ոչ ԴՆԿ, ոչ արյան անալիզ, ոչ մի բան։ Այսինքն մայրերն էլ պոռնիկներ էին, խոսքը ասում է։ Չգիտեին հայրերն ովքեր են, որ համեմատեին ումա նման, նորածին երեխեք են։ Ոչ մի ձև հնարավոր չէր հասկանալ այդ երեխաների պատկանելիությունը ումն էր։ Երկուսի խոսքերը միայն պետքա փաստ որպես վերցնեին։ Եվ Տիրոջից խոսք ուղղակի իմաստություն Սողոմոնին ասեց 24-րդ խոսքում ասում է թագավորն ասեց ինձ մոտ սուր բերեք։ Սուրը բերեցին թագավորի առաջ։ Եվ թագավորն ասեց դե հիմա այս երեխային, որ կենթանի է մնացել, կիսեք մեջտեղից։ Կտրեք մեջտեղից, կեսը տվեք մեկին, կեսը տվեք մյուսին, որովհետև երկուսն էլ ասում են իմն է։ Դե եթե մենք ուրիշ լուծում չենք կարողանում գտնել, ուրեմն թող հավասար լինի։ Կտրեք այդ ողջ երեխային, երկու կտոր արեք։ Տվեք կեսը մեկին եւ մյուս կեսը մյուսին։ Եվ այն կինը, որ կենթանի տղան նրանն էր, պատասխանեց թագավորին, որովհետեւ նրա աղիքները գալարվեցին իր տղայի վրա։ Տերիմ ողջ երեխային տվեք նրան եւ նրան մի սպանեք։ Իսկ մյուսն ասում էր լավ էլ սպանեք, ոչ թող իմը լինի, ոչ էլ նրանը։ Թող հավասար, որտեվ իր մեջ գիտեր, իրանը մեռել է, թող ուրիշինն էլ մեռնի։ Նախանձը ներսից փտտացրել եւ ու կերել էր ներսից նրան։
Եվ թագավորը պատասխանեց եւ ասեց. երեխային վերցրեք եւ մի սպանեք եւ տվեք ողջ երեխային իր մորը, հասկանալով թե ով է մայրը։ Եվ Իսրայելը տեսավ Սողոմոնի իմաստունը։ Գիտես, սիրելիներս, մեր կյանքում լինում են իրավիճակներ։ Մեր կյանքում լինում են բաներ, որոնք որ մեզ դրդում են հրաժարվել կամ ասել ոչ ինձ, ոչ քեզ։ Գիտես, երբ որ դու ասում ես ոչ ինձ, ոչ քեզ, դու նմանվում ես փարիսեցիներին, ում որ հանդիմանում էր Քրիստոսը։ Ասում ես, նրանք չեն մտնում, մտնողներին էլ չեն թողում։ Բայց եթե դու իսկապես ցավ ես քաշել, եթե դու իսկապես ծնել ես, եթե դու իսկապես գին ես վճարել, ժողովրդական այսպիսի խոսք կա, ամակ ունես այդ գործի կամ այդ երեխայի կամ այդ իրավիճակի համար, դու պատճառ չես ուզում հանդիսանաս, որ այդ իրավիճակը կամ այդ գործը մահանա։ Ոչ ինձ, ոչ քեզ։ Ավելի լավ է տուր, ավելի լավ է ձեռքերդ թող, ավելի լավ է մի քայլ հետ արա, ավելի լավ է զիջի, ավելի լավ է մահացի քեզ համար, քո եսի համար։ Հասկանում եք թե չէ։ Որովհետև Աստվածաշունչը խոսում է դրա մասին Հովհաննես 12-րդ գլխում եւ ասում է ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ։ Գիտես, երբ որ Աստվածաշունչը Հիսուսի խոսքերը շեշտադրում է ուզում Հիսուսը անի, չի ասում ճշմարիտ եմ ասում ձեզ, ասում է ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ։ Երկու անգամ ցած շեշտադրում անում։ Սա խոսում է նրա մասին, որ ինձ ու քեզ Հիսուսը ուզում է, որ մենք լսենք սա։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ։ Եթե ցորենի հատիկը հողի մեջ չընկնի ու մեռնի, մենակ հատիկը կմնա։ Մենակով կմնա հատիկը։ Հիսուսը խոսում է հոգևոր այն պրինցիպի, այն բանաձևի, այն ֆորմուլայի մասին, որ եթե դու ուզում ես, որ այն ինչ որ Աստծուց ծնված է, այն ինչ որ իր մեջ ունի պոտենցիալ, այդ ցորենի հատիկը, իր մեջ ունի զորություն եւ պոտենցիալ, ցանկացած փոթորկի, քամու, քարկարոտ, թշի հետ պայքարի, քանի դեռ նա չի մեռել, նա մենակ կմնա։ Բայց եթե մեռնի, պտուղ կբերի։ Ես ուզում եմ քեզ ասել այսօր սիրելիս, քո բոլոր հարցերը, քո բոլոր իրավիճակները, քո բոլոր կյանքի տարբեր ոլորտներն ու պարագաները դու պետք է բերես Տիրոջ լույսի տակ, Տիրոջ խոսքի տակ, որովհետև եթե Տերը չշինի տունը, իզուր են աշխատում շինարարները։ Եթե Տերը չպահի քաղաքը, իզուր են անկում մնում պահապանները։ Եթե դու գնում ես պատերազմի կամ դու գնում ես տուն սարքելու եւ չես նստում նախապես հաշվարկանում, ինչքան կձգես, ինչքան կկառուցես, սիրելիս, չի լինի, չի հաջողվի, բայց եթե դու նստում եւ հաշվարկ ես անում ու հասկանում ես Տեր, ես առանց քեզ չեմ կարող, սա քո գործն է, սա քո ծրագիրն է, այս արտնությունը քոնն է Տեր, ես չեմ պատրաստվում, իմ եսի, իմ ամբիցիայի, իմ ցանկության պատճառով ես չեմ պատրաստվում այդ երեխային 2.5 անեմ, ես թույլ կտամ, ես հետ քայլ կանեմ, ես թույլ կտամ, որպեսզի քո հոգին ուղղակի շարժվի ու գործի, եւ եթե կարիք լինի, ես նորից կլծվեմ այդ լուծով, բայց միայն թե երեխան կենթանի մնա, միայն թե, գիտեք հասկանում եք, Մովսեսի մայրը տեսնելով այդ տղա երեխայի գեղեցկությունն ու ընդհանրապես ցանկացած մոր համար իր երեխան գեղեցիկ է։ Դուք հասկանում եք, այդ ժամանակ փարավոնը բոլոր երեխաներին էր, տղա երեխաներին վերացնում էր։ Եվ նրանք վերցրեցին այդ զամբյուղի մեջ, գետով ուղարկեցին, նրա քույրը օգնեց, որպեսզի այդ զամբյուղը հանկարծ այդ կենթանիները, գիշատիչները հանկարծ բան չանեն, որովհետև հրաման կար, ցանկացած արու երբ որ ծնվում է գլխատեք, ցանկացած մեկը որ փորձում է գլուխ դառնա, կտրեք, թույլ չտաք։ Եվ Մովսեսը հրաշքով հայտնվում է փարավոնի աղջկա մոտ։ Դու հասկանում ես, կարևորը երեխայի կենթանի լինելն է այս պարագայում։ Եվ նշանակություն չունի, թե որտեղ կմեծանա այդ երեխան։ Փարավոնի պալատում, թե Մովսեսի մորտանը, իր հարազատ մորտանը։ Կարևորը որ դու հնազանդվում ես, կարևորը որ դու զիջում ես եւ թույլ ես տալի, որ Աստծո հոգին պահի ու պահպանի այդ գործը շարունակական լինի, որովհետեւ Աստված ուզում է տեսնի այդ հրաշք, Աստված ուզում է տեսնի այդ ամենը կայացած։ Ոստեղ ասում եմ, մինչև որ ցորենի հատիկը եթե չընկնի հողի մեջ եւ մեռնի, նա մենակ կմնա։ Գիտես, մեռնելու process-ը ոնց ասեմ, լավ, ասենց զգայարաններ, էմոցիաներ չի հաղորդում։
Ցավը, դա արյունը, դա ցավը։ Ինչ է կարծում Հիսուս Քրիստոսը, որը որ մեր հավատքի զորագլուխն է, որը որ օրինակ է մեզ համար, գնում էր Գողգոթայի խաչը։ Ինչքան ուրախ էր նա գնում։ Այդ ցավերը, այդ որ նրա մսերը փոխվում էին այդ հարվածներից, այդ դժվար խաչը տանելից, նրան ամոթահար, ես չգիտեմ, էլ հայոյում, էլ մերկացնում, էլ ինչ ասես չէին անում, նրա վրա ինչ սուտ լուրեր, ինչ բանսարկություն ասես չէին խոսում։ Նա գնում էր։ Գիտես, Աստծո խոսքը ասում է, որ նա դեռ երկնքում ընտրեց իր համար այդ տոմսը, մարգարեությունները խոսում է, ինքը որոշեց, ինքը ընտրեց։ Տիրոջ լուծը վերցրեց, փառքը թողելով եկավ մարդ դարձավ մեր մեջ բնակվեց։ Դա Տիրոջ լուծն էր, միսիան էր, որ նա պետքա կատարեր, բայց նա ուներ նաև խաչ։ Այդ միսիան իրականություն դառնալու համար, թե ինչի համար է նա կանչվել, նա պետքա գին վճարեր։ Այնպես որ այսօր մենք ունենք միսիա, այսօր մենք ունենք տեսիլք, այսօր մենք ուզում ենք մեր երկիրը փոխվի, մեր ժողովուրդը փոխվի, օշնված լինի, մեր երկիրը դառնա օշնված, արթնություն գա Հայաստանում, Երևանում, Երևանում համայնքում։ Սա ցանկություն է, սա միսիան է, սա ամբողջական այդ բանն է, որ մենք ուզում ենք տեսնենք, բայց ցանկանալը շատ քիչ է սիրելիս, հարկավոր է գին վճարել։ Եվ այդ գինը, այդ Գեթսեմանյան պարտեզի, այդ դեպի Գողգոթա տանող այդ ճանապարհն է, որ դու խաչ ես վերցնում, որ դու ասում ես իմ եսը, իմ ցանկությունները, իմ տեսիլքները, իմ ամեն ինչ, ինչ որ ես իմ եւ իմ աշխատանքի հետ կապված ես կդնեմ մի կողմ։ Ես կգնամ այդ ճանապարհը, որովհետեւ Աստված օգնական է ինձ։ Նա կօգնի, նա խոստացել է այդ լուծը ծանր չի լինելու, այդ լուծը թեթև է լինելու, այդ բեռը թեթև է լինելու։ Իհարկե խաչը ինչքան հակառակվում ես, այնքան ծանր է լինում, բայց ինչքան շուտ ես թողնում, այստեղ ասում է ցորենի հատը, երբ որ մեռնի, նա շատ արդյունք կտա, ասա շատ արդյունք կարա տա քո կյանքը, եթե դու ճիշտ որոշում ես կայացնում։ Եվ ով սիրում է իր անձը, կկորցնի այն, իսկ ով այս աշխարհում իր անձը չի սիրում, մերժում է, հրաժարվում է իր եսից, նա հավիտենական կյանքի համար ապահում այն։ Եթե մեկը ինձ ծառայում է, թող իմ հետևից գա, եւ որտեղ որ ես եմ, իմ ծառան եւս այնտեղ կլինի, եւ եթե մեկը ինձ ծառայի, դուք հասկացաք, որ ծառայելու համար խաչ վերցնել է պետք։ Հայրը նրան պատիվ անելու։ Հայրս նրան կպատվի խոսքը ասում է։ Սա զորավոր է։ Սա զորավոր է, երբ որ դու հասկանում ես, որ դու ուղակի մեկը չես, որ ուղակի ինչ-որ մի բան ես ուզում անես, այլ դու մեկն ես, որ հայրը պատվելու է քեզ։ Հայրը քեզ տալու է այդ մեծ պատիվ, այդ պսակը, որի մեջ որ քեզ կանչել է որպես համագործակից։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Հալելույա։ Հակոբոս 3-րդ գլուխը այսպիսի հրաշալի մի համար ունի։ Ասում է. ով է ձեր մեջ իմաստուն եւ խելացի։ Ես չեմ հարցնում ձեզ, որովհետեւ այստեղ բոլոր խելացիներն ու իմաստուններն են նստած։ Հակոբոսը հարցնում է. ձեր մեջ ով է իմաստունն ու խելացին, թող իր վարքով դա ցույց տա եւ իմաստության հեզությունով։ Բայց եթե դառը նախանձ, հակառակություն ունեք ձեր սրտերի մեջ, ապա պարծենալու բան չունեք։ Մի պարծեցեք եւ ճշմարտության դեմ սուտ մի խոսեք։ Այս իմաստությունը վերևից իջած չի, այլ երկրավոր է, շնչավոր է եւ դիվական է։ Դուք տեսնում եք երկրավոր, մարդկային լոգիկան քեզ ասում է մի արա այդ։ Դու քո արժանապատվությունը, դու քո նպատակը, դու քո ծրագիրը, դու քո եսը, ինքնասիրությունը, բայց Աստվածաշունչը ասում է դա շնչավոր է, դա երկրային է եւ դա դիվական է, որովհետեւ որտեղ որ նախանձ ու կռիվ կա, այնտեղ անկարգություն եւ ամեն չար բաներ կան։ Իսկ վերին իմաստությունը նախ եւ առաջ սուրբ է, հետո խաղաղարար, հետո հեզ, հլու, ողորմությունով, բարի պտուղներով լիքը, անկողմնասեր եւ անկեղծ։ Գիտես, սա է մեր ճանապարհը։ Սա է, երբ որ դու քո խաչը վերցնում ես եւ ասում ես ես կգնամ։ Գիտես, ինչպիսի խաչեր կան, մենք տեսնում ենք որպես հովիվ շատ անգամներ հանդիպում են մարդկանց, ընտանիքներ,
Ես չգիտեմ, ամենավերցնենք ընտանիքը, օրինակի համար եմ սա ուղղակի բերում, ոչ մեկի ընտանիքին նկատի չունեմ, բայց ունեցել եմ խորհրդատվություններ, որտեղ որ մարդիկ կանգնած են եղել որոշման առջև։ Մարդիկ ամուսնացել են, երկրի առաջ ուխտ են արել, անցել է մի որոշ ժամանակ եւ ինչ պատճառներով ամուսինը կամ կինը տարբեր բաներ եմ տեսել, տարբեր խորհրդատվություններ եմ ունեցել, բայց ինչ պատճառներով ամուսինը, կինը, երեխան, մայրը, հայրը տարբեր իրավիճակներ ուղղակի այնքան բարձր են սկսել գոռալ, այնքան բարձր են սկսել քանդել, քարի վրա չթողել այդ տան մեջ, որ մարդիկ ուղղակի կանգնել են այդ որոշման առաջ։ Թողնեմ, թե չթողնեմ։ Մնամ, թե չմնամ, անհնարին է այս ամուսնու հետ ապրելը։ Ինչ լավ է կինս այստեղ չի հիմա։ Շատ դժվար է, շատ բարդ մարդ եմ ես, անկեղծ եմ ասում։ Հալա, որ ասում այ վալա իրան։ Շատ համբերատար է։ Դուք հասկանում եք։ Գիտես, ցանկացած տան մեջ լինում են անախորժություններ, ցանկացած ընտանիքներում լինում են հակակարծիքներ, ոչ միաբանության իրավիճակներ եւ էլեմենտներ լինում են։ Եվ նայելով Աստծո խոսքին դու տեսնում ես ու ասում ես հարյուրավոր անգամներ ես քեզանից պետք է արդեն բաժանված լինեի։ Մյուսն է մյուսին ասում դու ինձանից միլիոնավոր անգամներ ես քեզանից պետք է բաժանված լինեի։ Ու երկու այծ իրար են հանդիպում կամուրջի վրա։ Մեկը իր կողմա քաշում, մյուսը իր կողմ։ Որտեղ կտրվավ, պարանը։ Որ կողմից ուզում է թող կտրվի։ Գիտես, եթե դու այդպես ես շարունակում, մի օր կտրվելու է, միևնույնն է։ Բայց հարցը սրանում է։ Ես շատ անգամներ համոզվել եմ մի բանի վրա։ Աստծո մեծ շնորհքի վրա։ Ինչի, որովհետև ես ոչ միայն փոխհարաբերություն եմ կառուցում իմ կողեկցի հետ, հա, կնոջս հետ եւ նա իր ամուսնու հետ։ Բացի այն, որ մենք միմյանց հետ ենք այդ փոխհարաբերությունները կառուցում, կա եւս մի թել։ Հիշում եք երեք պատիկ թելի պատմությունը։ Երեք պատիկ թելը ամուր կլինի, շատ դժվար է նրան կտրելը։ Որն է այդ երեք պատիկ թելը, երբ որ ես նայում եմ ինձ, ես ասում եմ ես վաղուց հալալա որ այս աղջիկը դիմանում է այսքան։ Հəl չեմ ասում ես իրան ինչքան եմ դիմանում։ Ես ինձ նայելուց ինքս ինձ ասում եմ ո՞նց է այսքան տանում այս աղջիկը։ Ես իրա տեղել եմ, շուտվանից գնացել էի։ Դու էլ քո ֆինտիաու մտքերն էլ։ Բայց արի ու տես կա մի բան որ պահում է։ Դա այն ուխտն է, որ ամուսնանալուց մեկս մյուսին խոստացել ենք։ Երթվել ենք երկնքի ու երկրի առաջ, որ միայն մահը մեզ կբաժանի։ Սիրելիս, հիշիր քո ուխտերը, որովհետև ավելի լավ է չուխտես, քան թե ուխտես ու չանես։ Դրա համար ընտանիքը դա այն ինստիտուտն է երկրի վրա, որը որ ինձ ու քեզ օգնում է մենք տաշվենք մեր այդ սուր, այդ եսի, այդ մահանալու, այդ ցորենի հատիկը մեռնելու, այդ խաչը կրելու ամենալավ վայրն է ընտանիքը, հետո եկեղեցին, որ դու քո կողքինի հետ միշտ տեսնում, հանդիպում, մաշվում, տաշվում, մինչև որ մեկ դառնանք իրար հետ հարմարվելով։ Ամեն։ Հալելույա, թող Աստված օրհնի քեզ։ Գործք առաքելոց 11-րդ գլուխը ես ավարտում եմ արդեն։ Գործք առաքելոց 11-րդ գլուխ 26-րդ խոսք։ Հետաքրքիր մի բան այստեղ։ Գիտես, մինչև այս գլուխը Աստվածաշունչը խոսում է Հիսուսի աշակերտների մասին, խոսում է Հիսուսի աշակերտները, առաքյալները, աշակերտները, խոսում է, եւ այս համարից հետո Աստվածաշունչը այլևս աշակերտի մասին բան չի խոսում։ Ասում է, եւ եղավ, որ նրանք մի բոլոր տարի ժողովում էին եկեղեցու մեջ եւ շատ ժողովուրդներ էին սովորեցնում։ Գիտես, երբ որ դու գալիս ես սովորելու, դու աշակերտ ես։ Բայց երբ որ դու վերցնում ես խաչը եւ հետևում ես Հիսուսին, դու արդեն քրիստոնյա ես։ Դու արդեն
աշակերտ ես, որդեգրված, դու արդեն դա անում ես ոչ թե ելնելով, որովհետև դու աշակերտ ես, այլ դու անում ես, որովհետև դու պատրաստ ես գնաս նրա հետ Գողգոթա, դու պատրաստ ես գնաս նրա հետ մինչև վերջ, դու նրա համագործակիցն ես դառնում։ Եվ աշակերտները առաջին անգամ Անտիոքում քրիստոնյա անվանվեցին, կոչվեցին։ Այս համարից հետո այլևս աշակերտներին չի դիմում որպես աշակերտներ։ Աստվածաշունչը այլևս աշակերտը տերմինը չի օգտագործում, որովհետև նրանք որդեգրված էին, որովհետև նրանք արդեն քրիստոնյաներ էին։ Իհարկե մենք հայերս մի քիչ այնքան շատ ենք խոսացել, մենք առաջի հայ, ազգ, քրիստոնյա եւ պետություն եւ այնքան ենք ասել, որ կորցրել արժե զրկվել է այդ բառի ամբողջ իմաստը։ Բայց դու կարող ես, դուք հասկանում եք, Հիսուսի շատերն էին գալի լսում։ Շատերն էին լսում Հիսուսին։ Հազարավոր մարդիկ էին հավաքվում ու լսում Հիսուսին։ Բայց չէր կարող նրանց բոլորին ասել, որ դուք աշակերտ եք։ Նրանք ուղղակի գալի լսում էին։ Բայց նրանք ովքեր որ խոսք ասում է, մի ամբողջ տարի ժողովում էին, Աստվածաշնչյան դպրոց էին գնում, լցվում, շինվում, իրանց ներսում արժե համակարգը ավելի Աստծո խոսքի լույսի տակ հաստատակամ էին դարձնում, ասում այդ ժողովուրդները, որ գալիս էին, այդ աշակերտները, ովքեր որ անդադար գալիս ու մնում էին, կոչվեցին քրիստոնյաներ։ Դու կարող ես լսել խոսքը շաբաթը 2 ժամ կամ 1 ժամ, մի ժամ էլ փառաբանություն, զոհաբերություն եւ այլն ու գնալ քո գործերով։ Բայց արդյոք դու այն մեկն ես։ Արդյոք դու այն մեկն ես, որ պատրաստ ես գին վճարես։ Արդյոք դու այն մեկն ես, որ ուզում ես գնաս այդ ասպարեզը։ Որովհետև Պողոսը Տիմոթեոսին հետաքրքիր մի խոսք ասում, 2 Տիմոթեոս 2 գլխում ասում է, արդեն չի դիմում որպես աշակերտ։ Տեսեք, Պողոսի աշակերտը Տիմոթեոսն էր, բայց արդեն չի դիմում որպես աշակերտ, այլ դիմում է որպես որդի։ Դուք հասկանում եք աշակերտի եւ որդու տարբերությունը։ Այն անառակ որդին, որ գնաց աշխարհով մեկ, վատնեց իր ամեն ինչքը, վերադարձավ որպես ծառա, պատրաստ էր որպես ծառա, այլևս աշակերտ որդի կոչվելու իրավունք իրան չէր վերապահում։ Բայց հայրը տեսավ, նրան գրկախառնվեց, նրան հագուստներ հագցրեց, մատանի դրեց նրա մատը, եզը մորթեց մսած ու ուրախության, որովհետև ասում է դու մեռած էիր, բայց հիմա կենդանացար, վերադարձար։ Մենք տեսնում ենք այս իրավիճակները, մարդկանց կյանքում Պողոս ասում է Տիմոթեոսին, չի ասում դու իմ աշակերտն ես, այլ ասում է որդիս, որովհետև ծնեցի քեզ, որովհետև դու ես իմ որդին, որ ծնեցի քեզ, իմ հոգևոր կյանքում, իմ կապանքներում, իմ աղոթքների մեջ ծնեցի քեզ, զորացիր այն շնորհքով, որ Քրիստոս Հիսուսում է, այն բաները, որ ինձանից լսեցիր, շատ վկաներով, փոխանցիր հավատարիմ մարդկանց, այն բաները, որ Պողոսը լսեց Հիսուսի, որովհետև ասում էր ինձ նմանվող եղեք, որովհետև ես նմանվում եմ Քրիստոսին, ասում է ես հիմա տալիս եմ Տիմոթեոս քեզ այդ ամենը, բայց չեմ տալի քեզ, որ դու վերցնես ու ասես դա միայն իմն է, այլ դու էլ գնա եւ փոխանցի հավատարիմ մարդկանց։ Իսկ հավատարիմ մարդիկ թող գնան եւ փոխանցեն ուրիշ կարող մարդկանց, որ ուրիշներին որ սովորեցնեն։ Իսկ շարունակություն ասում է, բայց դու Տիմոթեոս ջան, որդի ջան, մի մոռացիր, որ կա խաչ։ Եվ այդ նեղությունները կրիր, ինչպես Քրիստոս Հիսուսի բարի զինվոր, որովհետև ոչ մի զինվորություն անող այս աշխարհի գործերով չի զբաղվում, որպեսզի իր զորապետին հաճելի լինի։ Եթե մեկը մրցի էլ, պսակ չի ստանա։ Եթե մեկը մրցի, պսակ չի ստանա, եթե օրինապես չմրցի։ Այսինքն կարելի է մրցել, կարելի է այծ մնալ, բայց այդ ընթացքում կարելի է մրցել ու այդ երկու այծերի պես շարունակել այծ մնալ, չփոխվել։ Ասում է դե ոչինչ։ Դու գիտես ում առաջ ես։
Քո կյանքում ես նվիրել։ Ամեն բան կանցնի այս երկրի վրա, ամեն բան ժամանակավոր է, բայց Տիրոջ հուսացողները ամոթով չեն մնա։ Ասում է, այդպիսի մարդիկ, ովքեր որ չփոխվեցին, բայց ցույց են տալի, թե իրանք են մրցում, որովհետև մրցակցության ոգով բռնված էին, այդ նախանձի ոգով։ Ոնց կարող է պատահի։ Մեկը ինձանից առաջ, ես պիտի լինեմ դա։ Կամ մեկը ինձ հավասար, կամ մեկը մի քայլ հետ, հնարավոր չի։ Այդ մրցակցության ոգուն, ասում է, եթե մեկը մրցի էլ, չի ասում հնարավոր չի տենց մրցակցություն։ Լինելու է սա խոսում է։ Սա խոստմունք է, սիրելիս։ Սա խոսում է նրա մասին, որ այդպիսի բաներ լինելու են։ Լինելու են ոչ օրինապես մրցողներ։ Միևնույն է, նրանք ասում է, պսակ չեն ստանա։ Աշխատող հողագործը առաջինը ինքը պետք է պտղից վայելի։ Եվ 7-րդ խոսքը ասում է, հասկացիր Տիմոթեոս, հասկացիր այն ինչ որ տվել եմ քեզ, եւ ասում եմ փոխանցի հավատարիմներին, հավատարիմներն էլ կարող մարդկանց թող տան, թող ավետարանը չկանգնի կարևորը, թող արտնությունը չկանգնի կարևորը, թող դա տարածվի։ Ու 7-րդ խոսքը ասում է, հասկացիր, ինչ եմ ասում քեզ Տիմոթեոս, թող Տերը քեզ իմաստություն տա ամեն բանի մեջ։ Դու միայն ջանք արա, ասա ջանք արա։ Գիտես ջանք անելը հեշտ բան չի, դժվարություն է, քրտնելը, եսը խաչելը, ամեն օր խաչը վերցնել Քրիստոսի հետևից գնալը, ջանք անելը, քո եսը մի կողմ դնելը, ասում է դու ջանք արա, որ քո անձը ընտիր կանգնացնես, Աստծո առաջ, իբրև մի մշակ առանց ամոթի, որ ճշմարտության խոսքը ուղիղ մատակարարես։ Այնքան վտանգավոր այսօր համացանցերը, այնքան վտանգավոր այսօր ամբողջ աշխարհը, գրքերը, գրականությունը, այնքան շատ ինֆորմացիա կա այսօր։ Բոլորի վրա կարա նկարած լինի խաչ, բայց ոչ Աստծո խոսք։ Դու պետք է իմանաս Աստվածաշունչը, դու պետք է իմանաս Աստծո խոսքը, ասում է, եղիր մի մշակ, որ չհամաչի, ինչպես դա կարելի է որ լինի Տեր։ Ճշմարտության խոսքը ուղիղ մատակարարի։ Մի հարմարացրու քեզ։ Մի ծռի քեզ, ես իրավիճակում ես դե լավ, հա, շատ բան չգիտեն, ժողովուրդը էսպես ասենք։ Ոչ։ Դու Աստծո առաջ ես պատասխանատու։ Տերը հաշիվ է պահանջելու այդ մրցակցության մեջ լինողներից։ Եվ ասում է, ճշմարտության խոսքը, երբ որ ուղիղ մատակարարես, Աստծո առաջ իբրև մի մշակ ամոթ չես ունենալու։ Գլուխդ բարձր է լինելու։ Որովհետև այնքան ունայնախոսություն կա, որ դրանցից պետք է ուղղակի հետ քաշվել։ Որովհետև ինչքան շատ դատարկախոսություն, ինչքան շատ ոչ Աստծո խոսքի հիմքերի վրա կառուցված քարոզներ, այնքան ավելի շատ ամբարշտության մեջ կառաջանան նրանք։ Եվ այդպիսի մարդկանց խոսքերը ասում է, քաղց կեղի պես են, արմատակալում են, շատ արագ են տարածվում։ Կա այդպիսի բառեր, նրանց խոսքերը քաղց կեղի պես տարածվում են։ Գիտես, սխալ բան տալը, սխալ բան սովորացնելը շատ ավելի հերթ չտա, բամբասանք ավելի շուտ է, այսպես տարածվում։ Նախանձի արմատները ավելի շուտ է, ասենց դրսևորվում ու տարածվում, քան թե ճշմարտության խոսքը։ Երբ որ ցորենի հատիկն է ցանվում, ժամանակ է պետք լինում, որ նա մահանա եւ նոր Տիրոջ զորությամբ հարություն առնի, ծիլ դառնա, հետո ցողուն, հետո հասկ 30-60 100 անգամ ավելի շատ։ Հալելույա։ Եվ այդ ամբողջ ընթացքում համբերություն է պետք։ Այդ ամբողջ ընթացքում հավատարիմ մնալ է պետք։ Այդ ամբողջ ընթացքում դու պետք է նայես Տիրոջը, դու պետք է ուրախանաս նրա փրկության ուրախությունով, որովհետև գիտես ում ես հավատացել, որովհետև ամեն բան Աստված կարող է դարձնել իր սիրողների համար դեպի բարին։ Հալելույա։ Փառք Աստծուն։